Աշխատանքային ռեզերվներ մարզական հասարակական կազմակերպության Շիրակի մարզային մաստաճյուղի ղեկավար, աշխարհի կրկնակի չեմպիոն, օլիմպիական խաղերի երրորդ մաստակից Լևոն Գեգամյանը տեղեկացրեց, որ իր ղեկավարած մարզական հաստատությունն արդեն երկու բարձրակարգ մրցագորգ է ձեռքբերել։ Սակայն մեծ արժեքներ կայացնող այս մարզագույքը պետական միջոցների հետ բացարձակապես կապ չունի, ամեն ինչ արվել է սեփական նախաձեռնության ու քնայողությունների հաշվին։ Պես խոսք ենք տվել, գորգ ենք ձեռքբերելու գորգի վրայից ասկոսները, ինչպես տեսնում եք, երկու ասկոս ձեռք բերեցինք մեկի փոխարեն, դե ինձ մեզ օգնեց մեր կազմակերպությանը եղբայրս, ամբողջ մեքենայի տրանսպորտի ծախսերը հոգաց եղբայրս, Կարեն Գեգամյանը, դե ինչպես տեսնում եք, երեխաները ուրախ զվարթ արդեն սկսում են նոր գորգի վրա ավելի հաջույքով, ավելի ոգևորված մարզվելը, իսկ ֆեդերացիայի հետ, Մշամարդի ֆեդերացիայի հետ պայմանավորվածություն ունենք, որ Հայաստանի կրտսեր տարիքի առաջնությունը անցկացնելու ենք հենց այս մարզադահլիճում։ Մրցակորկի արկայությունը չի սահմանափակվում միայն տեղի սաների մարզումներով։ Երկար տարիներ դինելով հունարոնական ոչի մշամարտի Հայաստանի ազգային հավաքականի անդամ, Լևոն Գեգամյանը լավ է հասկանում, թե ինչքան կարևոր է նոր մրցակորկերի պարագան հագեցված ու արդյունավետ մարզումների առումով։ Գլորումների և հնարքների ճիշտ կիրառման համար մրցակորկի անգամ փոքրիկ թերությունը կարող է բախտորոշ լինել ըմբիշի համար, որը կարող է պաշտոնական մրցումների նախաշեմին վնասված կստանալ և զրկվել մրցաշարի մասնակցության հնարավորությունից։ Ինչպես գիտեք, մեր մարզի խմբերը, բոլոր տարիքային թիմերը, ավելի ճիշտ ասած, մարզվում են մեր մարզադահլիճում և մի քիչ սիրուն չէր, որ Արթուր Ալեքսանյանը, Կարապետ Չայլյանը, Օրանյան Վարշամը մարզվեին շատ վատ պայմաններում, դրա համար հայտարարեցինք, բերեցինք, թող մեր մարզի խմբերը, թիմերը մարզվեն մեր մարզադահլիճում։ Այս մարզադահլիճում է պարապում նաև Շիրակի մարզի 2018 թվականի միակ աշխարհի չեմպիոն թեկուս պատանեկան մակարդակով, իսկ ներկայում նաև Հայաստանի երիտասարդական առաջնության հաղթող Կարեն Խաչատրյանը։ Նա շատ գոհ է մարզումային պայմանների բարելավումից։ Տարբերությունը գորգի որակն է, որ արդեն գորգը նոր է, այն գորգը մաշվել էր։ Այս գորգի առավելությունը այն է, որ մենք Եվրոպա աշխարհ մրցաշարերին այս գորգերի վրա ենք հենց գոդե մարդում և լավ է, որ զոնաները ամեն ինչ կա, որ մենք զգանք և շնորհակալություն ենք հայտնում շատ մեր դպրոցի տնօրենին, պարոն Գեգամյանին, որ այսպեսի մարզակորգով մեզ ապահովեց։ Հիմա արդեն աշխատանքային ռեզերվները հաճախակի կդառնա հանրապետական ստուգատեստերի մրցավայր, իսկ դրանից առաջին հերթին կշահեն Շիրակի մարզի հավաքականի ըմբիճները։ Ինչպես ասում են, տանը պատերն են օգնում։ Սամվել Աղանյան, Կարապետ Առաքելյան, Օրակից։ We'll be right back.